Բարև ձեզ։ Ձեզ հետ նորից Դավիթը եւ Մարինը։ Այսօր մեզ ջուրը եկել Միլենա։ Նրան ճանաչում եք, բայց նրա փոքր քույրիկ Մարիին դեռ Մարիին դեռ չեք ճանաչում։ Մարի հանկարծ չխաղեց։ Կանոնները այսպիսին են այս խաղի։ Մենք պետք է այստեղից քաշենք ինչ-որ մի թուղթ, դրան գրված կլինի պատարաքաղ, գդալ, սուշիի բանկա կամ էլ բռնիչ։ Մենք տարբեր փորելու պետք է տարբեր ուտեստներ ուտենք այս 4 իրերով, բայց ամեն փուլում պետք է, օրինակ սուշի պակավ չես կարող այդ իրը ուտես, կամ էլ գթալով հնարավոր չի այդ բան ուտել։ Դե ինչ, գնացին։ Հիմա մեր առջև դրված է այս լապշաները։ Օ, Երանինս պատարաքաղ ընկնի, որովհետև ես չեմ պատկերացնում ինչպես գտալով այսպես վերցնենք եւ ուտենք։ Վերջում հաստատ մահունքներ կմնան։ Դավիթ, իսկ ով չկերավ իր առաջև դրված ուտեստը, ի՞նչ է անելու։ Վերեք ով պարտվեց 3 անգամ ծողրողու կանչ։ Այո, ես առաջինը քաշեմ պատարաքաղը ձեզ խորս։ Ես մինա, ես զգում եմ այս պատարաքաղը։ Սուշի, փայտիկ։ Ինչ է գտնել։ Դե էլի վաճ։ Պատարաքաղ։ Դե էլի վաճ։ Yes, sir. Yes, sir.
ես չեմ պատվել, ինչ լավ է։ Մի հատ։